Ողջույն, հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, գրքին ներատվական ռադիոն այնքը լսում երկու հաճախականությամբ՝ հիշեցնեմ Երևանում 106 եւ 5 Ստեփանակերտում 101 եւ 5։ Մենք <th> արմուղեղով ենք այս բայն սկսում առաջին խոսափողի մոտ է Անդրեաս Ղուկասյան, հայկառուցողական ուսակցության նախագահ, ողջույն, պարոն Ղուկասյան։ Ողջույն, Մոնիկա։ Արցախում իրավիճակը վատ է եւ կարծես թե այդ տարօրինակ եւ վատ իրավիճակը գնալով ավելի տարօրինակ եւ վատ է դառնում։ Առանց լուծումների, չիլ նշмар նշկար, նշмарվում թե որտեղից կարելի հետ լուծումները գտնել։ <coughs> Իհարկե կանդրադառնանք մաքյան վտանգության խորթին իստին, բայց նախ ներսից խնդիրները հասկանանք, ի՞նչ է կատարվում Արցախում այս պահին ձեր գնահատմամբ։ Արցախի ներքին իրավիճակ քաղաքական կահվածա արտակին իրավիճակի հետ փոխկապակցված է։ Եվ կա հիմա հաղաղակական process որտեղ մասնակից է Հայաստանը, Ադրբեջանը և Եվրոմիությունը, ԱՄՆ-ն, հա գիտենք այդ process-ի մասին, խաղաղարկավորում անոնն իսկ ես չեմ ուզում դրանք ալ։ Ռուսաստանի <Sceğim> <Signal> անունը չնշեցիք։ Ռուսաստանի անունը առանցին կնշեմ եւ կախնդիր դա տապալելու։ Ասա կոչվում է դիվանագիտական խաղ։ Տարիներ շարունակ Հայաստանն ու Ադրբեջանը խաղացել են այդ խաղը, որը որի նպատակն է ստատուս-կվոն պահպանելը։ Ստատուս-կվոն պահպանելու համար իսկ ի, ինչու՞ համար է մարը հարկավոր ստատուս-կվոն պահպանել։ Կա ինչ որ օրենքի խախտում։ Որբիզի այդ օրենքի խախտումը չուղղել, հարկավոր է արեստականորեն պահպանել ստատուս-կվո։ ԵF կողմերը սկսում են դիվանագիտական խախ էդ հարցի շուրջ, ինչպես բախվել ստատուսքով։ Բանակցություններ են գնում, մի կողմը հրաժարվում է, մի կողմը ընդունում է, հետո ինչ-որ ընդ ծություններ են լինում, ընդwidehatվում են բանակցությունները միջընդ ծությունները վերջանան, ինչ-որ ներքին քաղաքական process-ներ կարող են լինել, PPC-ը գնդեր են գრავում եւ այլն եւ այլն դա էլ է ազդում այդ արտակին process-ների վրա եւ այլն, բայց արդյունքում մեծ հաշվով ստատուս կո պահպանվում է առանց նրանից թե ի՞նչ ջանքերով ինքն ինչպես է դա արվում։ Եվ Հայաստանը եւ Ադրբեջանը ունի որոշակի, այսպես ասած, արտաքին հարաբերություններում կարողություն չվնասելով իր ֆինանսական կայունությունը, չհังարց չհայտնվելով այդ ֆինանսական ու ցանկացած պետական ֆինանսները իր արյան համագարկն է, հա, այսպես Սրտի աշխատանքն է։ Սրտի աշխատանքը, այո։ Ահա, այդ ֆինանսական համակարգի աշխատանքից կախված է եւ ամբողջ պետական օրգանիզմի աշխատանքը։ Եթե աթարվում է ինֆարկտ, ինսուլտ դե رئ ունենում ինչ որ մի հատ, հա, դա հեղափոխությունն է, այս էն է միշտ որ դրա արդյունքը կապաս է մխոսկով ֆինանսական համակարգի մեծ հաշվով նորմալ աշխատելու է կայունուց կայունությամբ եւ հայաստանի եւ ադրբեջանի ֆինանսական համակարգերը կախված են արևմուտքից եւ ոչ հայաստանը ոչ ադրբեջանը չեն կարող կոպիտ այսպես ասած խոսան արևմուտքի հետ օրինակ ինչպես խոսում է բելարուսը հայաստանին մեծապես արևմուտքից է կախված այո հայաստանը եւ տեխնոլոգիաներով եւ ֆինանսական կայունությամբ կախված է արևմուտքից կախված է այն հանգամանքից հայաստանը տեսեք մի մոդել ունի արդեն 30 տարի որը որ կոչվում է դեֆիցիտ արտակին արևտրի դեֆիցիտով տնտեսական մոդել այսինքն միշտ հարկավոր է ժոր արտարժույթ ներբերնել որbizի փակել արտակին արեվտրի դեֆիցիտը մենք ավելի քիչ ենք արտահանում կամ քան ներմուծում ենք մենք ներմուծում ենք երկու-երեք անգամ ավելի շատ քան արտահանում ենք եւ մեր եթե խանութ մտնենք ապրանքների 70-80% դրսից վերած ապրանքները այսինքն հայաստանի միջտ հարկավոր է արտարժույթ հար mm -hmm. արտաժույթի լրացուցիչ աղբյուրներ եւ դա ստեղծում է արևմուտքից կախում։ Ադրբեջանի մոտ բրեֆիցիտով է արտակին արևտուրը, եթե մենք մոտ դեֆիցիտով է, իրենց mm -hmm. մոտ պրեֆիցիտով է, իրենք ծախում են նաֆտ գազ, բայց իրենց մոտ է պիտի առնեն այդ նաֆտն ու գազը։, գազը. Իրանք ել հակառակ ձևով կախում ունեն։ Մենք կախում ունենք, որ մեզ միշտ վարկ կամ դրամաշնորա պետք, իսկ իրենք կախում ունեն, որ իրենց պետքա շուկաները հասանելի լինեն էներգոկիրների, որովհետեւ իրենք կարողանան տնտեսական կայունությունը պահպանել։ Դրա համար ոչ Հայաստանը, ոչ Ադրբեջանը չեն կարող արևմուտքին, այսպես ասած, կպիտ մերժեն։ Եվ Հայաստանը, եւ Ադրբեջանը 30 տարի երբեք արդեն բոլորին parze շահագրգռված չեն եղել ունենալ իրար միջ խաղաղ հարաբերություններ, կարգավորել հարաբերություններ։ Իրանց զբաղվել են այլ բաներով, իրենց փրկարքել են այլ շահեր։ Դա էլ է բնորոշ փոքր պետությունների համար, post-sovietական նման պետությունների համար, երբ որ պետության ղեկավարությունը սկսում է զբաղվել արտաքին շահերը спаսարքելով, որպես իր ներքին իշխանությունը ողնելու ինչ-որ ձեռ։ Եվ եթե բնական, հա, շահերից ելնենք, իհարկե Հայաստանի եւ Ադրբեջանի Արցախի բնական շահն է կարքավորել հակամարտությունը։ Բայց եթե նայել այլ պետությունների շահերից, ենթադրենք հիմա հիշենք Ռուսաստանը, Ռուսաստանի շահից, Ռուսաստանի շահերից դա ըը միշտ եղել է դրան հակառակ։ Ռուսաստանի դաշնությունը շագրգրված չի եղել, որbizի Ա, արցախի խնդիրը խաղաղ կարգավորում ստանա։ Եվ ինքը դրան տարիներ շարունակ հังարում էր։ Այդ թվում հังարում էր Արցախի իշխանությունների միջոցով Հայաստանի իշխանությունների միջոցով ադրբեջանի իշխանությունների միջոցով եւ գնում էր այդ իմ նկարագրած դիվանագիտական խաղը։ Երբ որ կա մեկը, կա մյուսը ինչ որ մի պատճառ է ստեղծում ու ասեմ, չի հังարում էր, պարոն Ղուկասյան, հետեւաբար մենք կախում ունեինք, որ կարողանում էր խանգարել, չէ՞։ Ես այդ կախումը քիչ առաջ ներկայացրեցի տնտեսական կախումը տնտեսական ոչ բավարարվածությունը հա ոչ լիարժեք անկախությունը ըհը տնտեսական լիարժեք անկախությամբ ցակայությունը Հայաստանի եւ Ադրբեջանի եւ Արցախի բոլոր թվարկածները ոչ մեկը տնտեսապես ինքնուրույն չի Արցախը Արցախը կախված է Հայաստանից, Հայաստանը կախված է Արևմուտքի վարկերից, Ադրբեջանը կախված է կրկնում կրկնվում է այս Եվրոպական խորհրդանի ճնշության մասիններ։ Ռուսաստանի ճնշույթը Մի կողմից ակտիվորեն ազդեցություն ունի դերերի իշխանությունների վրա այս թվարկած բոլոր պետությունների, բայց Մի կողմից պիտի են իրողության հետ նաև հաշտվի, որ Եթե ուզում ես որ Հայաստանը դուրս գա արևմուտքի հետ դիվանագիտական խաղից ռեսուրսներ ձերբերելու հնարավորությունից զրկվի, ուրեմն դու պիտի ողես։ Ումտի Հայաստանը པ་ է, Ադրբեջանը པ་ է, Բելարուսը པ་ է, Հազարստանը པ་ է։ Այսինքն կամ թողում ես որ ինքնուրույն լինեն, եւ այդ դեպքում պիտի հաշտվես դիվանագիտական խաղ գոնե արևմուտքի հետ տանես, հա ժամանակ շահելու а պետական պարապուրտ պահպանելու եւ արհասարակ Լավրովի առաջարկից էս Ինչեւ Լավրովի առաջարկը։ Հիմա խնդիրը ինչո՞ւམ་ է առաջացել Արցախում ներքին այդ ձեր հարցի սկիզբը։ Այ ոչ իգով փաշենյանը արդեն չի կարա ոչ ասի։ Սпарվելա իրա այդ ոչ ասելու կարողությունը։ Ալիևի ուզում ոչ ասի որտե վտանգավոր արդեն խոսում են իր քրեական պատժողնատության մասի։ Ոնակդ նախին դատախազը քնե զարտնել է, է միջազգային քրեական դատարանի ուզեկույցը պատրաստել որ Ադրբեջանի նախագահան հանցագործ է, չէ։ Այո։ Ի՞նչ է դա արել։ Ո՞վ է իրեն ողորթել կամ ինչու է դա դերվում։ Ինչոր պատճառներ չէ՞ կա։ Դիակն հայտ է որ խորքում այո եւ ես քիչ հավանական եմ համարում որ դա արվել է որովհետեւ դաշնակցությունը իրեն փող է տվել օրինակ երբ որ սերգեյ լավրովը հոսում է արցախի մասին կամ վլադիմիր պուտինը խոսում է արցախի մասին ես ունեմ կասկած որ իրեն ղամալիևից փող են վերցրել եթերու, են քննարկել են դեր եթերում կարծեմ թե Կամal tager yes bazmits aselem yes unem kaskats vor Nikol Pashinyan-i khagakakanutna ha past e vor tulatsrere banak-a paterazmits arach past e vor npastere vor ayo yes unem kaskats vor et bolor khayler-a paymanavorvats en korruptsiyay korruptsion riskere shat an hskeliy en Hayastanum Hayastani zhogovurtu մեր պետությունը ի վիճակի չի բարձրաստիճան ղեկավարների կոռուպցիան սահմանափակել, հսկել կամ արքելափակել։ Օրինակ ԱՄՆ-ում ԱՄՆ-ի նախագահն չի կարող կաշառք վերցնել։ Ինքնու քույնից չի կարող հերախոսով խոսալ, որովհետև ոչ թե չի կարող հերախոսով խոսալ։ Կարող է իր բոլոր խոսակցությունները չէ, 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 իր բոլոր խոսակցությունները գրանցվում են այո հետեւաբար հետեվանքները արդեն ինքը գտնվում է 24 7 365, այսպես ասած հսկողության տակ։ Չի կարող որևէ հանդիպում կամ որևէ կոնտակտ ունենալ, որը որ չհսկվի որ պետական կողմից։ Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը ազատ է անել ինչ ուզի, թե անձնական կյանքում, թե առ կառավարման հարցերում որևէ կերպ թապանցիկ չի, որևէ կերպ հաշվետու չի, ժողովրդի արչը։ Սա է մեր պրակտիկա, բովսովետական բոլոր պետությունները այդպեսին են, բացառությամբ Պրիբալտիկայից, որը որ ահա եվրոմիության միացավ եւ 6 ստանդարտներով է ապրում, եւ այստեղ այո դուք ձեր հարցի, ես կասկածում եմ, դա ինքն կասկածն։ Երբ որ ես մտածում եմ, լա վերջը վերջը, ի՞նչ բացադրություն կարա ունենա Խեն, կրճատել առաջի զորավիաւորում։ Խի դա ռեզերվային զորքներ պաշտպանության բանակի արցախի։ Նման բան կարարաներ միայն նա, ով որ ուզում էր ճշնամուն աջակցել։ Փոխարեն մոտոհրաձիկային բรունցկ լիներ, ոնտեղ ռեզերվային պահպանված, այդ առաջի զորավիաւորումը մոբի գումարտակներով օրեր անց կարողացավ փորձեց ինչ որ ճշնամուն Ջեբրալի ողուսապ հարցակումը կասեցնել, այդ մոբի գումարտակները մեծ կորուսներով տապալվեցին ոչ մի, այսպես ասած, դերակատարություն է ականջ, բայց դա ական հայտ էր, որ դա այդպես կարող է լինել։ Այսինքն սա ծշնամու օկտին իրականացված գործողություններ, կրճատել այնտեղ մոտոհրադիկային ձորքերը թողնել դա իպրտեմոբին, հա, որ հետագայում պատերազմի դեպքում կարելի է մոբով լրացնել։ Եվ ունենալ են ինչ որ ունեցան արդյունք։ Պատերազմի ընթարաջ գնալ Նիսկի խմբի դիվանագիտական ոլորտում տապալումը, հա, առաջարկները մերժել եւ այլն փիսոսած սկուտերի վրա allele-ին մատուցել հնարավորություն ասել դե եթե Հայաստանը չի ուզում վերադարձնել տարածքներ մենք ուժով ենք դա անելու casus belli այսպես ասած մատուցել եւ այլը ապատերյազմի ժամանակ Արցախի անկախությունը չճանաչել այսինքն ը օկտվել Ադրբեջանի կողմից խաղաղ բանակցությունների սկզբունքը խախտելու այդ բաց հարցական է երեւույթից է հա, այդ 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 հնարավորությունից դա հնարավորություն է չէ եթե մարդ չի անում դա իր ժողովրդի օկտին իր շահին չի անում դեպքում Չէր մի պատճառաբանություն։ Ինչա այդ բոլոր մենք լսում ենք տարբեր բացադրություններ, խի սենս, խինենս, բայց եթե ինձ համար սուտը շատ տեսանելի է ժամանակ, կասուտ, այդ բացադրությունների ժամանակ, իսկ եթե կա սուտ, ուրեմն արդեն կոռուպցիայի հոտ կա եւ այլն։ Այսինքն այս խանգարումն նրան, որ Արայք Հարությունյանը հրաժարական տա։ Դա գործոն է, որը որ մենք պիտի աչքի առաջ ունենանք, որ կա նաեւ կոռուպցիա որպես գործոն։ Եվ մեծ հաշվով արևմուտք Ռուսաստան պայքարը դա էլի հենց դա է, էլի это коррупции тем коррупция incom коррупцией հետ կապված коррупция մեծ նշանակություն ունի Ա, ռուսաստանում ամեն ինչ է հենված է կորրուպցիայի վրա եւ ռուսաստանի կոնֆլիկտը աշխարհի հետ հենց նրանում է որ ռուսաստանն ուզում է որ կորրուպցիան լինի համատարած եւ լինի աշխարհի կառավարման հենարանը իսկ արևմտքի պետությունները ոնց որք է այդ եղանակի դեմ պայքարում են եւ չեն ուզում որ դա այդպես լինի։ Այսինքն գլոբալ պատկերը եթե մենք այսպես տեսնում ենք, ապա տակը մենք դրանք հայտնաբերել հետեւալ Ալեևի ճյուզում որ իր վրա բերը վերցնի բանակցությունները տապալելու խաղակարքավորման Ապաշինյանը ճիու զումի լաբեր վերսնի խաղ քարքարքավորման։ Բայց դեպքում ու՞մ վրա անգնի։ Բայց կարծես թե ալիվը վերցնում է, պարոն Ռուկասյան։ Ալիվը։ Որպեսզի դեվ անդադար բարձրացային ասում եմ, երժում եմ, ես համապատասխան եմ։ Ումիք ասում է պատրաստ եմ հանդիպել։ Պատրաստ եմ հանդիպել, բայց հետո մերժում եմ լինում։ Այո, եւ այստեղ Հավանաբար այսպես ասած թփերի մեջ հայտնავեց Ռոյելը։ Խնդիր առաջացավ, որbizի Արայիկ Հարությունյանը վերցնել բերը իր վրա իսկ ինչպես ինքը կարող է վերցնելն կարող է հրաժարականի թեմա դառնա պատճառ որbizի արցախում չկա իշխանություն պիտի լինեն ընտրություններ միինչև ընտրություններ չլինեն բարցի ով պիտի բանակցի եւ այլն եւ այլն ահա կես որոշակի ժամանակահատվածով կարելի բլոկել այդ բանակցային գործընթացի այդ բաղադրիչը։ Եվ ոնց որ թե այդ որոշումը կար ընդունված հավանաբար ավելի բարձրացաներում մի երևի Արայիկի Արայիկ Արությունյանին հայտնել են որ ժամանակն է որ ինք հրաժարական տա եւ ինքը ինք, ընդդիմությունը ներկայացրեց փաստերը վկայում են նրա մասին որ ժողովարեց եւ ասեց որ հարգարժան ընդդիմություն ես գնում եմ դուք պատրաստու եք կառավարություն ձևավորել եւ այլն իսկ հետո վերջի պահին բարս ռադիաներում մոսկվաներում որոշեցին որ չէ թող մնա ոնց կա խնդիրը որ նոր պատասխանատվություն գրող հայտնվեց գուցե դա է խնդիրը ես չեմ տեսնում պատասխանատվություն գրող այդ մարդ իսկ սա պատմության մեջ խնդիրը այն է որ ես եկ ոնակ Ինչն է հանգամարը, չէ՞, Մարի կարությունյանին գնալով։ Ինչոր միտեր ելնում է, ասում է՝ մենք ճանա, ես ճանաչում եմ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, չէ՞։ Ինչու է դա սուտ։ Որովհետև ինքը ամեն երամսյակ փող է փոխամصում Արցախի հանրապետության։ Այսինքն, չես կարող ամեն ամսյակ փող փոխանցես Արցախի հանրապետությանը, չէ՞։ Ստորագրես այդ պլաժոշկեն։ Եվ միաժամանակ ասես որ դե մենք Արցախի հանրապետությունը չենք ճանաչում։ Փող փոխանցում ենք, չենք ճանաչում, գտնում ենք օրինքադերբեջանի գազումը։ Այնanak ոնց է պատկերացնում։ Կարող է Վրաստանը հայաստանի տարածքում ինչ որ մի հատ մեկին փող փոխանցի, հա, որպես պետություն չի կարող, չէ, абսուրդ է։ Իհարկե абսուրդ է։ Դե Նիկոլ Փաշինյանը տես абսուրդներից վաթ չի զգում, չէ՞ իրեն։ Հังից ձեր աչքերի նայելով կասես, այսինքն այն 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 սա ու սենց է։ Եվ э-ը ես э-ը խնդրի մեջ իհարկե դա մեծ ռեսուրս է։ Արցախի բյուջեթը ոչ վերահսկվող լիովին ազատ ծախսվող գումարներ են, որը տնօրինելը կարևոր ռեսուրս է։ Այդ ռեսուրսը կարող է դրական ճառայել այժմ ղորտին, Արցախի ժողովրդին։ Անիշուր Ին դրական է Արցախի ժողովրդի համար, դրական է հայ ժողովրդի համար։ mm -hmm. Ես այդ դրամաբան։ Կարող է ցարայել կոնկրետ անձանց հարստացման։ Կարող է ցարայել, թե խաղաղ պայմաններում, թե պատերազմային պայմաններում այդ խնդիրներին, եւսենց, եւսենց։ եվ, եվ գնում է քաղաքական պայքար՝ տնորինել այդ բյուջեը, որտեւ այդ բյուջեը տնորինելու համար ինչ է նշանակում Արցախի նախագահը։ Դա աստեայցան эти 200-300 միլիոն դոլարը որոշակի չէ բավականին մեծ, մեծ գումար է 300 դոլարա եւ հա դա գլխացավանքա ինչպես պահել այդ ամբողջ հա անդրությունը բայց եւ դա ռեսուրս է որը որ հնարավորություն որ, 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 է տալիս ընտունել տարբեր տեսակի դատական որոշումներ եթե խոսքը այդ գումարները վերահսկելու մասին է ոչ թե հսկելու այլ կարավարել կարավարելու մասին ընդ որում առանց վերահսկվելու կարավարում պիտի նայ մտածեք դուք 300 մլ ո՞նց ուզում եք կարող եք մեկը չկա բրենի ասի մոնիկա 100000 դոլարը քեզ են ծախսել էլի մեկը չկա օրինակ հայաստանի հանրապետությունում ձևական է այդ ցախ գործընթացը իսկ արցախի հանրապետությունում ընդհանրապես չկա Այստեղ հարց է առաջանում՝ տրամաբանող մարդու մոտ հատկապես այս իրավիճակում, երբ Արցախը շրջապակված է, երբ ճշնամու հետ երկխոսելու տարբերակներ չկան, այդ գումարը տնօինողը պիտի մտածի, արդյոք ես կկարողանամ այս գումարը ծախսել հետո։ Այսինքն, ինձ ելք կտան դուրս գալ թեկուզ այդ գումարները հետս տանել։ Այս խնդիրը չկա, այստեղ դուք ի՞նչ եք կարծում։ Ես կարծում եմ, որ գումարներ շատ են պատտվում Արցախի շուրջ կոռուպցիա ասելով, չէ, հենց դա է նկատի ունեի։ Արցախի հարցի շուրջ փողային հարցեր շատ կան։ Հայաստան-Արցախ գծով փողային հարաբերություններ կան։ Ադրբեջան, Ռուսաստան, Ռուսաստան-Հայաստան այդ երանգյունը մեջ ինչ որ փողեր են, ինչպես Ձեր ուղղակի ասել ֆռում։ Հիմա էլ փորձում են ստեղծել Արցախ-Ադրբեջան։ Հիմա նոր լվացկատուն են փորձում իմ կարծիքով ստեղծել նաև այդ ուղղությամբ։ Չնայած լեմաս ու ես քիչ եմ հավատում նման ձևաչափերին բայց այն որ արցախի այս ճանաչված վիճակը դա տվերային գոտի է բոլորի համար դա իմ կարծիքով հասկանալի և, ա, այսոր, ա, է եւ այսօր ազդեցությունը այդ process-ների քաղաքականության վրա բավականին մեծ է Արցախի շահերի տեսակետից իմ կարծիքով այսօր հարցադրում քաղաքական դաշտում չկա Արցախի։ Մարդիկ չեն գարա ձևակերպեն որն է ճրագիր Արցախի շահերին համապատասխանող ճրագիրը, որովհետև եթե, եթե հրաապարական Բարսելոնաև ասել որ ճրագիրը Արցախի դեօկուպացիան է ականցյան մեջ էս գալի ռուսաստանի դաշնության շահերի եւ այդ նիկոլ Փաշինյանի կնքած պայմանագիրը, հա, ու ինքը պայմանագիրը դա համարում նոեմբերին։ Այո, հայտարարություն։ Հայտարարություն, որի հետեւում կանգնած է փաստորեն ծվերային եւ ըստ իս կորոպցիոն գործարք։ Ա ինչու որովհետեւ նման պայմանագիր միջազգային պայմանավորվածություն կամ ի՞նչ մինչեզգային պարտավորությունների հայաստանի չ, չի բխում այսինքն մենք որևէ պարտավորություն չունեն էինք մեր վրա վերցնեինք ադրբեջանի ճանապարտալ Զանգեզուրով եւալ նիվալ նոցել անհրաժեշտություն քաղաքական կար եւ որևէ անհրաժեշտություն չկար հրաժարվել արցախի ինքնորոշման իրավունքից Բանգոկյան, իսկ ինտեգրացիա տեսնու՞մ եք դուք մոտ ժամանակներում։ Բանը կհասնի դրան արցախահայության ինտեգրացիան Ադրբեջանի հետ։ Որի մասին Ադրբեջանը այդքան է խոսում։ Արցախը։ Որովհետև արդեն արցախի հարցը իջեցվել է հումանիտար մակարդակ։ Ո՞վ է իջացրել, ուր է իջացրել։ Իջեցվել է, իջեցրել են ղեկավար մարմինը։ Արցախի հարցը դա չի։ Արցախի հարցը էթերալն է։ Ենթադրենք Մարտիկ Մոսկվայում որոշում կայացնեն, որ Արցախը պիտի սենց անենք, սենց անենք, սենց անենք։ Բայց հետո այդ որոշումը ոչ մեկ չկարողանա անի։ Մարտիկ տերուն ո՞նց են Մարտիկ ենթարկվում են թե չեն ենթարկվում։ Մարտիկ, ասենք, որ որոշումները ընդունում են Մարտիկ, հա՞։ Ում նկատի ունեք կոնկրետ։ Սուրակ Մարտիկ, Ղազախստան։ Օրինակ 1990 թվականին կամ 1990 1989 թվականին կոմունիստական կուսակցության բարձրագույն ղեկավարությունը ասաց, որ Արցախը պիտի մնա Ադրբեջանի կազմում, չէ՞։ Դիմել էին միջնորդությամբ, խնդրում ենք միավորել Հայաստանի հետ, պատասխանը եկավ՝ ոչ։ Չէ՞ մարդիկ պիտի ընդཐարկվեն, չէ՞, այդ որոշմանը սուսփուս գնային գող կախ ապրեն, բայց ի՞նչ արին մարդիկ։ Մտանակեցին իրենց առնակեցին քաղաքացիականան հնազանդությունը վերացավ դա abstambցյան զինված դարսավ հետո արդեն պատերազմիով լնացած այդ բոլոր փուլերով անցավ դարսավ ինչոր դա հիմա այդ բոլորը մարտիկ արեցին, չէ? Այսինքն եթե whatever մեկը նույն Սերգեյ Լավրովա ասում է, մենք այսենց ենք տեսնում, որ պիտի Հայրը ցենս լինի, ցենս լինի, ցենս լինի։ Բայց այդ Ստեփանակերտում ապրող մարդիկ այդպես տեսնում են։ Դե քանի անգամ ֆիքսերի միջոցով համազին չեն։ Չէ, համազին չեն եւ ընդհանրեն բոլոր նրանք ովքեր որ ուզեն դա իրականացնեն, տեսնեն որ միայն Արյունով ուժով Ա... Եթե տեսնեին պան Ղուկասյան, իհարկե, որ այսօր Մարտիկ չին շարունակի այսքան երկար ժամանակ նման vat պայմաններում ապրել։ Իհարկե։ Դե ի՞մ ասած հենց դա է։ Հիմա դիսկուսիաներ են գնում տարբեր տեղեր, էլի, եւ ես է դիսկուսիաների մեջ կարեւոր հարցը համարում եմ հետեւալը՝ Արցախի հասարակությունը։ Մարտիկ։ Ժողովուրդը պատրաստ է ընդարկվել Ռուսաստանի geopolitical պլանների Թե ոչ։ Այն է ամբողջ քարոզը, որ դե գիտեք, սենց է, սա միջազգային իրավունքը բան եւ այլն, որը հիմա փորձում են մարդկանց դեմ օկտագորձել, սուտ խոսալով, խաբելով, ներկայացնելով իբր թե ինքնորոշման իրավունք Արցախը ունի։ Դա բացարձակ սուտ թեզ է, որը որ առաջ է տանում հենց Հայաստանի վարչապետը, չէ՞։ Ինչից եւ առաջանում է հարցը, ինչի՞ է առաջ տանում այդ թեզը։ Իր իրաւוקտը ոչնե՞ Պետական շահին հակարակ ծշնամու օկտին առաջ է քաշում դես։ Չէ, մենք այտեղ ելի նորից պիտի այդ կոռուպցիայի հարցը վերադառնանք, հարց, հարց, ասենք կարող ապա դա այս մարդը անձնական շահգործողություն ունի։ Ես ենթադրենք տենց դեպքերով կարծում եմ։ Չունեմ այլ տարբեր, այլ տարբերակը եթե parzevi որ բարեկամն է ենթադրենք։ Ա, բանի, այս խամալի վիկանգա, ինչ էր դրա ազգանունը, Պաշայևները եւ Փաշինյանները parzvi, որ ինչ-որ հարազատ են, հարազատական կապ ունեն, բան ունեն եւ համատեղ սեփականություն ունեն Դուբայերում եւ այլ։ Դա էլ էլի կնշանակի կոռուպցիա, իդեպ։ Ամենից դրան է տանում, մի խոսքով։ Ողճամի բացադրություն հայկական քաղաքականության արտակին և Արցախում իրավիճակը քաղաքական ներքին չի կարող ունենալ այս բոլոր թվարկած պատճառներով։ Հայաստանի Հանրապետության շահը Արցախի արցում շատ ծարծ և ակնհայտ։ Դա միջազգային հանրության կողմից Արցախի ինքնորոշման իրավունքի ճանաչումն է այսինքն հանրակրվեյով ղարքավիճակի որոշելը եւ հանրակրվեյի միջոցով արցախի կողմից որոշելը միանում է հայաստանին թե անկախ պետությունը ուզում ունենալ։ Սա հայաստանի շահն է, օրինական շահն է միջազգային պրակտիկայով բազմատիվ նախադեպերով իմնավորված է, բխում է հայաստանի իրավունքներից չի հակասում պարտավորություններին Հայաստանի եւ այլն եւ այլ։ Ադրբեջանի դեպքում չկա տարբերակ խուսափել այդ շրջանցել այդ հանգամանքը, որ Արցախը ունի ինքնորոշման իրավունք։ Եվ բոլոր այս հանցավոր բաները ինչի՞ց են գալի։ Քանի որ դա այդպես է առաջանում է անհրաժեշտություն այդ փողով, բանով գնել քաղաքական գործիչներին Ռուսաստանում, Եվրոպայում, Հայաստանում, որbizիջը հապորինի ճանապարով անորեն ինչ որ մի բանը առաջ տանել ռուսաստանի գլխացավանք ցավորներ է սա ընթացքում քանի մինչև 20 թվականը կար ինչ որ սառեցրած վիճակ արև մուտքի հետ իրենք իրենց դոկտրինի մեջ ֆիքսել են որ իրենք դեմ են տարածաշրջանում արտասամանյան զորքերի մենակ այդ դրույթը բացահայտում է եւ բացਦਰում է ինչու եւ Հայաստանը եւ Ադրբեջանը որքանով կախո, կախում ունեն Ռուսաստանից, պիտի դեմ լինեին միջազգային ձորքերի տեղակայմանը ուղիղ չէին կարա դա ասեին, այլ եղանակներով պիտի ստատուս կմոն պահպանեին։ 20 թվականից հետո երբ որ Ռուսաստանը տեղակայեց իր զորքերը այդտեղ, ՀԱԿ բոլոր կանոններին հակառակ իր գործընկերերին այսպես ասած կոպիտ ա տր Shellով հա ստեղծել նոր իրավիճակ, որ հիմա ինքը փորձում է օրինականացնել իր այդտեղ ռազմական ներկայությունը։ Ինչ է անում, ստեղծել է ճկնաժամ, սով է շանտաժիանում աշխարին, ասում է, տեսեք, եթե մեր այստեղ կարկայությունը չճանաչեք, Արցախցիները սովից կմեռնան։ Ну առհասարակ Ռուսաստանի Դաշնությունը այսօր փորձում է այդ псиկհայլերով աշխարի վրա ազդել, չէ, ստեղծում է Անելանելի անել, իրավիճակ։ Միջակ աֆրիկայի այդ պետությունների համար ծորենի горձար կայսպես ասած խզելով ստեղծում է ինչ որ այլ հումանիտար խնդիրներ, որտեղ կարող է հույս ուներ, որ եվրոպան կսարի ծմերը, չէ, այսինքն հումանիտար խնդիր չի դա։ Իհարկե։ Եթե sense թվարկենք էլ ուզում է եվրոպացիներին այդպես կոտրել, ուզում է արցախցիներին սողով կտրել, ուզում է աֆրիկայի վրա էսպես ազդել այդ նույն սովի միջոցով եւ այլն էլի, բաներն այն չկնաժամ ստեղծել։ Այսինքն սա այն գործիկները, որովհոր որ մարդիկ բաց գործում են, բոլորը տեսնում են, չէ՞, որ այդպես է քաղաքականությունը իրականացվում։ Հիմա սրան դեմ Հայաստանն ու Արցախը ունի քաղաքականություն, իհարկե ունի բայց այդ քաղաքականությունը ենթադրում է արևմուտքի հետ համագործակցություն ոչ Նիկոլ Փաշինյանը, ոչ Արայիկ Հարությունյանը, ոչ իր օպոնենտները Արցախում իվիճայքի չեն համագործակցել արևմուտքի հետ։ Հայաստանի հանրապետությունն նույնպես ես կարծում եմ, որ շատ եզակեեն գործիչները, որոնք որ կարող են արևմուտքի հետ համագործակցել օգքեր որ ցանրաբեռնված չեն ինչ որ պարտավորություններով ռուսաստանի աર્ચեվ կամ կախման մեջ չեն կամ նման ինչ որ մի բան եւ այլն եւ այլն եւ նման իրավիճակում մեր ժողովրդի մոտ ցավոք սրտի առաջանում է այս անորոշությունը մարտիկ այսօր կողմորոշու լու խնդիր ունեն որովհետեւ մի քանի օրից քաղաքական կարևոր իրադարձություն այո ԿՀԿՊԴ-ի Երևանի Մայրաքաղաքի Խաղաղաքապետի ընտրությունը դա ա, շատ կարևոր քաղաքական մեսեջ է աշխարհին։ Եվ եթե ա, երևանցիները մերժեն քաղաքացիական պայմանագրի թեկնածուին, ես հիմա չեմ ասում՝ իրա voraki մասին ինքը լավն է, վատն է, բայց ինքը ԿԲ-ն այսօր անընդունելի քաղաքական ուժ է։ Եթե ը Երևանի ընտրողը, երևանցին ունի պատասխանատվություն այս այդ ամեն ինչটা գից քաշել։ Հզ닥 կլինի։ Դա շատ կարևոր փոփոխություն կլինի, որը որ մեր անվտանգության համար, Արցախի անվտանգության համար, Արցախի հարցում միջազգային ինչ որ փոփոխության դրությամբ փոփոխության, որտեղ հիմա գիտեք, sense շատ շատ օրս եթե ասեմ մի քիչ պրիմիտիվ։ Ա, պրիմի ա մենք մեծ դիտարկում են արևմուտքում որպես ռուսաստանի շորտ։ Եվ մի քիչ ծիծաղել է որ ռուսաստանի շորտերը արևմուտքից օկնություն են ստասում։ Ըստ էության ռուսաստանը շանտաժ է անում, ասում է շորտերիս կվառեմ, եթե իմ ուզածը չանեք։ Եվ արևմուտքը ինքը, այսպես ասած, բանվիճակի մեջ է, լի՞։ Մի քողմից պիտի ինքը իր արժեքների տեսակետից չի կարող թողնել այդ իրադրությունը ինքնահոսի։ Մյուս կողմից էլ նաև պատվի հարցը։ Մյուս կողմից էլ ինքը չի կարող ընդունել Ռուսաստանի շանտաժը։ Այսինքն արևմուտքում հասկանում են, որ հարկավոր է կոդրել Ռուսաստանի ղեկավարությունը։ Եթե հայերին եւ մյուսներին այդ ժորտերին ազատություն տալ։ Ահա եւ գնալով ինչ որ գործարկների այս տեսակ շանտաժներին ենթարկելով որ մենք ժորտերին սովիցտը այս էսա կսپانենք մեր եթե դուք մեր սսսս սուզածները չանեք։ Դա ճանապարհ չի։ Դա հայտնի արհասարակ նման դեպքերում պետությունները ուսապքում են նման շանտաժին ընթարկվելու այդ ճանապարհով ինչ-որ հարցումս դա ակնհայտ պրակտիկա է եւ այսօր մենք այ այդ տուպիկի մեջ ենք մեր հարցերը իրականում շատ են կարելի անվերջ խոսել ես հենց այլ միշտ այդ անվերջ խոսելը հետաղկիր է ստացվում բայց քանի որ մեր յետերաժամանակ ավարտին մոտ էացավ հաջորդ անկամ մենք կփորձենք ինչ որ չափով նայ վանդրադառնալ կիսատ մնացած հարցերին շնորհակալ եմ ձեզ։ Ես շնորհակալ հղավերի համար։ Եվ մեր լսողներին եւ դիտողներին ուզում եմ հիշեցնել, որ առաջին խոսափողի մոտ երանդրիաս Խուկասյանը իսկ երկրորդ խոսափողի մոտ մոնիկա Մամյանն էր աշխատում կհանդիպենք։ Լավ եղեք։